ԵՀԿ-ի շրջանակներում Ռուսաստանի Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի նախարարները որպես համանախագահ երկրներ հայտարարություն են ընդունել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման վերաբերյալ։ ԵՀԿ-ի արտգործնախարարների խորհրդի նիստի արդյունքների վերաբերյալ ասուլիսի ժամանակ հայտնել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Նա նշել է, որ 10 տարվա ընթացքում ԵՀԿ-ի Միսկի խմբին չի հաջողվում քաղաքական հռչակագիր ընդունել, քանի որ բոլորը փորձում են այն հագեցնել մանր հարցերով կամ այս կամ այն կոնֆլիկտի վերաբերյալ առանձին հղումներով, նշել է Լավրովը, չմարամասնելով, թե ինչ մանր հարցերի մասին է խոսքը։ Ադրբեջանի ագրեսիայից հետո իրավիճակը Ղարաբաղում եւ Հայաստանի ու Ադրբեջանի սահմանին մնում է լարված։ Ադրբեջանի զինված ուժերը մայիսից ներխուժել եւ շարունակում են մնալ Հայաստանի ինքնիշխան տարածքում, հայտարարել է Հայաստանի արտգործնախարարը Ստոկհոլմում ԵԱԿ արտգործնախարարների նիստում։ Միրզոյանը պնդել է, որ Բաքուն ոտնահարում է վերջին պատերազմից հետո նոյեմբերի 9-ին ստանձնած պարտավորությունները՝ բախումները դադարեցնելու, գերիներին ազատ արձակելու վերաբերյալ։ Խոսելով Արցախի մասին, Միրզոյանն ընդգծել է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի որոշումը հիմնված ինքնորոշման իրավունքի իրացման վրա, տեղահանված հայ բնակչության անվտանգ և արժանապատիվ վերադարձն իրենց բնակության վայրեր Լեռնային Ղարաբաղի ողջ տարածքում պետք է լինեն բանակցությունների առարկայական հարցերը։ Իր ելույթում Ադրբեջանի արտգործնախարարը կրկին մեղադրել է Հայաստանին, ապա հայտարարել, ԵԱԿ-ն կարող է օժանդակել հետ պատերազմյան վերականգնմանը։ Ջեհուն Բայրամովը կրկին խոսել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ու Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին քննարկել են սահմանային իրավիճակին և անվտանգային խնդիրներին առնչվող հարցեր։ Նախարարը դեսպանին ներկայացրել է սահմանագոտում տիրող իրավիճակը և խնդիրների կարգավորման հայկական կողմի մոտեցումները, հայտնում են պաշտպանական գերատեսչությունից։ Ամերիկյան կողմն աջակցում է լարվածության թուլացմանը և խնդիրների խաղաղ կարգավորմանն, ասել է Թրեյսին, ընդգծելով նահանգների դերակատարումը Միսկի խմբի շրջանակներում այդ ձևաչափով ընթացող գործընթացների շարունակականությունը։ Ստորագրվել է 2022 թվականին Հայաստանի և Լիտվայի միջև երկկողմ ռազմական համագործակցության ծրագիրը։ Այս ծրագրով նախատեսվում է իրականացնել 71 միջոցառում Հայաստանում և Լիտվայում, հայտնում են Պաշտպանության նախարարությունից։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Նիդերլանդները գործուղում Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանին առաջիկա օրերին Հագայի արդարադատության դատարանը պետք է հրապարակի Հայաստանն դեմ Ադրբեջանի գործով հրատապ միջոց կիրառելու մասին որոշումը, որն առնչվում է ռազմագերիների վերադարձին և Բաքվում ռազմավարների պուրակի փակման պահանջին։ Հագայում քիմիական զենքի արգելման կոնվենցիային անդամակցող պետությունների 26-րդ համաժողովին տարածվել է Հայաստանի ազգային հայտարարությունը։ Դրանում հայկական կողմն անդրադարձել է 44-օրյա պատերազմի ընթացքում քիմիական տարեր պարունակող զենքի կիրառմանը, ափսոսանք հայտնել, որ տեխնիկական քարտուղարությունը փաստահավաք առաքելություն չի գործողում Արցախ քիմիական նյութ պարունակող զենքի կիրառման փաստը Ադրբեջանի կողմից քննելու նպատակով։ Ռուսաստանի և Թուրքիայի արտգործնախարարները Ստոկհոլմում քննարկել են ջանքերի համակարգումը մի շարք ուղղություններով, այդ թվում Հարավային Կովկասում իրավիճակի հետագա կայունացման ուղղությամբ։ Այսօր նախատեսված է Ռուսաստանի և Թուրքիայի նախագահներ Վլադիմիր Պուտինի և Ռեջեփ Էրդողանի հեռախոսազրույցը, և ակնկալվում է, որ երկու երկրների առաջնորդների բանակցությունների հիմնական թեմա լինելու է Ուկրաինայի և Ռուսաստանի միջև հակամարտության կարգավորման գործում միջնորդական դեր ստանձնելու Էրդողանի առաջարկը։ Բաքվում քաղաքբանտարկյալ Սալեհ Ռուստամովին ազատ արձակելու պահանջով նախորդին անցկացված ակցիայի ընդդիմադիր մասնակիցները ոստիկանությունում դաժան ծեծի և խոշտանգումների են ենթարկվել, գրում են մի շարք տեղական լրատվամիջոցներ։ Չնայած համացանցում առկա ակնհայտ փաստերին, լուսանկարներին և տեսանյութերին, Բաքվի իշխանությունները պնդում են, թե դրանք կեղծ են։ Դեկտեմբերի 5-ին 36 խոշորացված համայնքներում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ են, համայնքապետի ընտրություններ կլինեն Արարատի, Արագածոտնի, Արմավիրի, Գեղարքունիքի, Լոռու, Վայոց ձորի, Շիրակի, Կոտայքի խոշոր համայնքներում, իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը գրեթե բոլոր տեղերում պայքարում է համայնքապետի պաշտոնի համար։